Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ձեզ սիրով ողջունում եմ առողջություն հաղորդաշարի շրջանակներում և շտապում եմ ներկայացնել մեր այսօրվա թեման։ Իսկ թեման շատ կարևոր է, այսօր խոսքը գնալու է առողջ ապրելակերպի դերի մասին, քրոնիկ հիվանդությունների, այդ թվում սրտանոթային հիվանդությունների կանխարգելման, կյանքի բարձր որակի պահպանման և ընդհանրապես ավելի առողջարար կենսակերպի պահպանման և ստեղծման գործում։ Մեր այս հաղորդմանը մասնակցելու է առողջապահության և բժշկության գիտամեթոդաբանության բնագավառում յուրահատուկ ասելիքի տեր մասնագետ, ով իր ասելիքը կներկայացնի Պատանի հանդիսատես թատրոնի դերասան Իշխան Ղարիբյանի անմիջական մասնակցությամբ։ Այսօր Իշխանը ներկայացել է հիմնականում իր գերհոգնածություն գանգատով, բայց արդյոք սրանով սահմանափակվում են առկա խնդիրները։ Սրտանոթային հիվանդություն որպես անառողջ կենսակերպի արդյունք, բանագերձի ֆունկցիայի խախտում, քրոնիկ բորբոքային աուտոիմուն ինքնակայքայի հիվանդություն, թե նյարդահոգեկան խնդիրներ։ Նշվածներից ո՞րն է կամ գուցե բոլորի համակցումն է հայտնաբերվելու ու հաստատվելու դերասան Իշխան Ղարիբյանի մոտ։ Պատասխանները այսօր մեր եթերում։ Լինելով դերասան շատ դժվար է ապրել, ասենք, նորմալ մարդկանց նման, այսինքն գրաֆիկով սնվել, գրաֆիկով հանգստանալ, քնել ժամանակին, աշխատել գրաֆիկով, աշխատել ժամանակին, բնականաբար այդ կյանքը, այդ ռեժիմը, այդ կյանքի տեմպը մի որոշ էտապում պարտադիր բերում է ինչ-որ առողջական խնդրի։ Նա շատ լուրջ չի հետևում իր սննդակարգին, թե դա աշխատանքի գործի բերումով է, թե շատ ուշ ավարտում է, քիչ քնում է, ուշ է սնվում, ոչ կանոնավոր։ Լոնդոնում ենք, այնտեղ ես ահավոր վատ էի զգում ինձ, այսինքն անընդհատ ինչ-որ մեկը անընդհատ սիրտս արհեստական արագացներ սրտիս աշխատանքը, որ ոչ կարողանում էի սուրճ խմել, ոչ կարողանում էի ծխել, նորմալ ոչ հաց էի կարողանում ուտել, հետո վերադարձանք Երևան, անցավ ու տենց ես որոշեցի, որ միգուցե դա կլիմայի հետ կապված, միգուցե կլիմայի հետ կապված խնդիր էր, բայց երկու տարի առաջ նորից քիչ-քիչ սկսեց գլուխ բարձրացնել այդ խնդիրը։ Ես շատ մտահոգված եմ Իշխանի առողջությամբ, թեև նա այդպես խնդիրներ չունի տարիքային առումով, առողջական լուրջ։ Ես ոչ թե ինչ-որ ֆիզիկական աշխատանք եմ անում, հետո է սկսվում։ Չէ, կարող ուղղակի ես նստած լինեմ ու ինքը սկսի այդ խնդիրը, սիրտը սկսում է արագանալ ու իմ մոտ այնպիսի տպավորություն է, որ պարանոց այս մասում է սիրտս աշխատում։ Մարդիկ այդպես իրենց առողջությանը չեն հետևում և այդ պարտադիր զննումը չեն անցնում տարեկան, դրա համար շատ-շատ եմ ուզում, որ Իշխանը անպայման անցնի մեկ անգամ գոնե այդ բժշկական լուրջ զննումը։ Ես ամեն ուրբաթ գնում եմ ֆուտբոլ եմ խաղում երեկոյան իմ ընկերների հետ ու բացարձակապես ոչ մի խնդիր չի լինում։ Այն ինչ կապված է ինձնից, ես կհետևեմ, թե ընտանիքիս առողջ ապրելակերպ է և սննդակարգում անպայման կանեմ այն բաները, որոնք խորհուրդ կտա մասնագետը։ Ես չեմ կարծում, որ 30 տարեկան է տարիքն, որ ինչ-որ լուրջ առողջական խնդիր պիտի ունենաս, եթե կենսակերպում չկան այդպիսի խանգարող հանգամանքներ, լուրջ խոչընդոտներ։ Հուսով եմ, որ մեր ընտանիքի համար ամեն ինչ շատ բարեհաջող կդասավորվի։ Յուրախություն ինձ, կա այդպիսի հաղորդում, առողջություն հաղորդումը, որը ինձ հուսամ կօգնի։ Մասնագետները ապացուցել են, որ ֆիզիկական ակտիվությունը նվազեցնում է սրտանոթային հիվանդությունների ռիսկը, կանխարգելում է երկրորդ տիպի շաքարախտի զարգացումը 30%-ով, նվազեցնում է կրծքագեղձի, շագանակագեղձի և այլ քաղցկեղների ռիսկը, նվազեցնում է դեպրեսիայի հավանականությունը, օգնում է հաղթահարել ստրեսները և անհանգստությունը, հեշտացնում է հատկապես երեխաների սոցիալական ադապտացիան և սոցիալական հմտությունների զարգացումը, մեծահասակների մոտ նպաստում է ինքնագնահատականի և կյանքի որակի բարելավմանը։ Ըստ վերջին գիտական ուսումնասիրությունների, չափավոր ֆիզիկական ակտիվությունը 25%-ով, իսկ բարձր ֆիզիկական ակտիվությունը 40%-ով նվազեցնում է մարդկային մահացությունը։ Ֆիզիկական բարձր ակտիվությունը հնարավորություն է տալիս պահպանել հենաշարժական համակարգը շատ լավ վիճակում, խուսափել ծերունական կոտրվածքներից։ Գիտնականները ապացուցել են, որ ավելի երկար և առողջ ապրում են գեր ու ֆիզիկապես ակտիվ մարդիկ, քան նիհար պասիվները։ Այս առումով ևս պիտի ասեմ, որ մենք կազմակերպել էինք հարցում պարզելու մեր հասարակության կարծիքը իր ֆիզիկական ակտիվության և մարմնի զանգվածի առումով։
Պիտի ասեմ, պատասխանները մեզ բավականին զարմացրեցին, քանի որ 80 եւ ավելի տոկոսը համարում էր, որ ուներ միանգամայն նորմալ ֆիզիկական ակտիվություն եւ մարմնի զանգված։ Միջդեռ իրականում մասնագետները համարում են, որ կա մեծ բաժանում եւ ընդհանրապես կա սխալ ընկալում ֆիզիկական ակտիվություն ասվածի առումով։ Վերջին շրջանում առողջապրելակերպի հանդեպ հատուկ ուշադրության արդյունքում աշխարհի զարգացած երկրներում կատարվել են բազմատեսակ ուսումնասիրություններ, եւ ահա դրանց արդյունքում պարզ դարձավ, որ դպրոցականներն իրենց դպրոցի օրվա ժամերի 70%-ը անցկացնում են նստակյաց, եւ միայն օրական 25 րոպեն է լինում ակտիվ։ Հատուկ փորձերի արդյունքում պարզվեց, որ ֆիզիկական բարձր ակտիվության պայմաններում դպրոցականների մոտ 24%-ով բարձրացել են մաթեմատիկական ունակությունները, 36%-ով ընթերցանությունը, ընդհանուր առաջադիմությունը։ Համոզված եմ, այս ամենը լսելուց հետո մեր սիրելի ծնողները կշտապեն կտրուկ փոփոխություններ մտցնել իրենց երեխաների կենսակերպում, ապա հնարավոր է նաև իրենց կենսակերպում։ Միջդեռ ես պիտի խորհուրդամ, որպեսզի շտապ գործողություններ եւ նախաձեռնություններ չունենաք։ Լավ մտածեք, տրամադրվեք, ապա անհրաժեշտ դեպքերում նաեւ խորհրդակցեք մասնագետների հետ։ Ինչ վերաբերում է մեր մասնակցին, ապա պիտի ասեմ, որ նա հիմնականում գանգատվում է սրտխփոցից, ընդհանուր հոգնածությունից, դյուր հոգնելիությունից եւ ընդհանրապես թուլությունից։ Պետք է ասեմ, որ սրան կարող են լինել բազմաթիվ հիվանդությունների ախտանշաններ, ուստի հարկավոր է բոլոր դեպքերում դիմել բժշկական օգնությանը։ Իսկապես, նյութական մակարդակի որևէ քողարկված խնդիր չկորցնելու համար հարկավոր է ամբողջությամբ ախտորոշվել, այնուհետև հարկ եղած դեպքերում էլ դիմել կլինիկական հոգեբանի օգնությանը։ Տեսնենք, թե ինչ ուղի է թելադրելու մեզ այսօրվա իրականությունը։ Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի ընտանեկան բժշկության ամբիոնի ասիստենտ, բժշկական գիտությունների տեխնացու ընտանեկան բժիշկ Արմինե Դանիելյան։ Իշխանյան, շատ ուրախ եմ, որ այսօր դուք ինձ մոտ եք եկել, ես ձեզ ճանաչում եմ եթերից։ Ինչ խնդիր կա առողջական, որի համար դուք որոշել եք դիմել բժշկի այսօր։ Հոգնածություն եմ զգում, ղեր հոգնածություն եմ զգում, ու սրտիս հետ կապված մեկ-մեկ լինում է, որ անկախ ինձ սկսում է շատ արագ խփել ու սիրտս ոնց որ բարձրանա այստեղ, ասում ես հեզապտի դուրս գա, ջուր եմ խմում, ինձ թվում է այսօր կուլ եմ տալու, իջնի տեղեր, ու այդ կուզեի հասկանայի ինչից այդ։ Ինչքան ժամանակ է, որ այդ գանգատները կան։ 2005 թվին սկսվեց, թաց սիրտս արագ էր խփում, նույնիսկ այդ առավոտվա սուրճը չէի կարողանում խմել, ինձ խմում էի սկսում էր սիրտս ավելի արագ խփել, բնական է, կարա լինի նաև, որ շատ-շատ եմ ծխում, ծխելու հետ էլ եմ կապում, բայց մինչև գնալը տենց բան չէր եղել իմ հետ, օթանավ շատ էի նստել ու ես չէի, որ օթանավից կարող է լինել։ Ծխելը թողնելու վերաբերյալ ես ձեզ խոստանում եմ իմ աջակցությունը, մենք միասին կորոշենք, թե ինչպես ենք դա անելու, բայց այնուամենայնիվ կարծում եմ, որ արժե դրա մասին մտածել, որքան հնարավոր է շուտ։ Կարծում եմ, ձեր աշխատանքը նստակյաց չի։ Իսկ ժառանգականության վերաբերյալ կարող եմ հարցնել ընտանիքի անդամներին։ Ինֆարկտ տարել է։ Ապան, որ տարիքում։ 53 տարեկան։ Ուրեմն մարդիկ, որոնք թվում է, թե ավելցուկային քաշի խնդիր չունեն, նիհար են, այսպես ասած, պարզում է, որ այն հիմնական մասի ավելցուկը, որից մենք խուսափում ենք, դա արկա է, այսինքն մենք միգուցե չկա ենթամաշկային ճերպակալում, որոշակի քանակով ենթամաշկային ճարպի առկայությունը օգտակար է, անհրաժեշտ է օրգանիզմի համար, բայց անհանգստացնում է հենց որովայնի ճերպակալումը, իսկ դրա համար որոշման շատ պարզ տեստ ունենք, դա գոտկային շրջակցի չափումն է։ Փորձենք իշխանի դեպքում, դա պետք է լինի կողաղեղի տակով եւ բորտից 1-2 սանտիմետր վեր։ 89 նորմայի վերին սահմանին մոտ է, այնպես որ մենք պետք է պահպանենք այդ ցուցանիշը։ 70 կիլոգրամ քաշ 176 սանտիմետր հասակ ունենալու պարագայում մարմնի նորմալ զանգված է համարվում 59-ից 76 կիլոգրամը։ Բժշկական զննությունը թերևս պարտադիր է բոլոր դեպքերում, նաև զարկերակային արյան ճնշման չափումը, հատկապես մեր դեպքում։ Ելնելով ընտանիքում անգամ որևէ մեկի եւ հատկապես առաջին կարգի հարազատի մոտ արյան բարձր ճնշում, այն էլ երիտասարդ տարիքում ունենալու հանգամանքից։ Այն տղամարդազգականների մոտ միջև 55 տարեկան է լինում, կանանց մոտ միջև 65 տարեկանը։ Ընդ որում, եթե հատկապես այս տարիքում սրտամկանի ինֆարկտ կամ ինսուլտ է լինում նրանց մոտ, իշխանի մոտ զարկերակային արյան ճնշումը այս պայդրությամբ 110-80 սնդիկիսյուն էր, այսինքն նորմալ։ Զննման ժամանակ ընդգրկվեց նաև բերանի խորոչի, ըմպանի հետազոտումը։ Իհարկե, վահանագեղձի շոշափումը չափսերի փոփոխություններ չհայտնաբերեց իշխանի մոտ։ Նորմալում էր նաև նրա պուլսը, սրտազարկը, ինչը քիչ հավանական է դարձնում վահանագեղձի հիվանդությունների հավանականությունը։ Այնուամենայնիվ, ձեռքերը պարզած վիճակում մատների նուրբ դող կար, որը հենց դրդեց բժշկին նշանակել վահանագեղձի առողջության բացահայտմանը միտված ավելի խորը հետազոտություններ։
Իշխան, դու որևէ բան չես գրել, չէ՞, այսօր որպեսզի մենք կարողանանք արյուն հանձնել, շատ լավ է, ուրեմն որքանով հասկացար այնտեղ վահանագեղ ստուգեցին, շոշափեցին, ավշային հանգուցներ պարանոցին, մոտավորապես ենթադրություններ արեցին սիրտ, թոք լսեցին, որով այն շոշափեցին, ներքին օրգաններից այդ խնդիրներ չկային, մեծացումներ եւ այլն բարեբախտաբար, այդ թվում նաեւ տատանումներ չկային այլ ցուցանիշների կողմից թոքերի եւ սրտի։ Այնպես որ հիմա անցնում ենք արյան հետազոտությունը, պատրաստ ես, գնացինք։ Հարգելի հեռուստադիտողներ, պիտի ասեմ, որ Իշխանը փոքրինչ վախենում է ասեղից, բայց կօգնենք, որ հաղթահարի այդ խնդիրը, իսկ ընդհանրապես իրեն այս պայն վերցնում են արյուն, արյան էլեկտրոլիտային բալանսը որոշելու համար, դա նշանակում է, որ միկրոտարերն ենք որոշելու, ինչ պարունակություն կա, ինչպես նաև վահանաձև գեղձի հորմոնները եւ արյան ընդհանուր անալիզը ընդ որում նաև խոլեստերինային, այսինքն ճարպային փոխանակության բոլոր ցուցանիշները եւս։ Իսկ այս պահին տեսնենք, թե ինչպես է իրեն զգում մեր մասնակիցը։ Իշխան, ինչպես ես, շատ ես վախենում դեռ էլ չէ։ Շատ ուրախ ենք։ Հենց սրտխփոսների պատճառը հայտնաբերելու համար նշանակվեցին բոլորիս քաչ հայտնի էլեկտրասրտագրությունը, որը որևէ բան այս առումով մեզ համար չբացահայտեց, եւ 7 պարունակող հորմոնների արտադրությունը կոչված վահանագեղձի ուտրաձայնային հետազոտությունը։ Հետազոտությունների արդյունքում պարզվեց, որ վահանագեղձը առողջ էր։ Որևէ բան պարզելու համար մնում էր հույս դնել հորմոնների ցուցանիշների խոսունության վրա, որոնք իհարկե Երևան կգան միայն այրան հետազոտությամբ։ Բայց բժիշկները ոչ միայն պետք է արկա երևույթների պատասխանները գտնեն, այլ հաշվարկեն տվյալ մարդուն վտանգող հավանական հիվանդությունների ռիսկը, պաշտպանողական միջոցառումներ նախաձեռնելու համար։ Հնարավոր է դրանք լինեն կենսակերպի փոփոխության պահանջի տեսքով, հնարավոր է նշանակվեն այլ միջոցներ։ Որն է ճանաչված դերասան Իշխան Ղարիբյանի առողջական խնդրի պատճառը։ Ժառանգականությունը, կենսակերպը, թե կան լրջագույն թաքնված այլ խնդիրներ ու երևույթներ։ Չէ՞ որ գերհոգնածությունն ու սրտխփոսները կարող են լինել բավականին չարագույշ հիվանդությունների ախտանշաններ, որն է հիմնական պատճառը Իշխան Ղարիբյանի դեպքում, կիմանանք գովազդից հետո։ Բարև բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ առողջություն հաղորդաշարին։ Հարգելիներս, այսօր մենք բացահայտում ենք դերասան Իշխան Ղարիբյանի առողջական գաղտնիքները։ Այդպիսով հնարավորություն տալով ձեզ ենթադրություններ անել ձեր իսկ կենսակերպի եւ վատ ինքնազգացողության պատճառների մասին։ Մեր մասնակցի մոտ այսօր կա գերհոգնածություն, սրտխփոցի տհաճ զգացողություն եւ մի շարք այլ խնդիրներ։ Ընդ որում, պիտի ասենք, որ ընտանեկան առողջական պատմության մեջ կան նաեւ անհանգստացնող այլ երևույթներ։ Խոսքն այն մասին է, որ Իշխանի հայրիկի մոտ 53 տարեկանում եղել է սրտանոթային հիվանդության կրիզ, այսինքն ինֆարկտ։ Իսկ սա նշանակում է, որ Իշխանի մոտ, այսինքն տվյալ մարդու որդու մոտ, այդ հիվանդությունը եւ ծանր իրավիճակը կարող է լինել բավականին երիտասարդ հասակում, մինչեւ 53 տարեկանը։ Այս առումով պիտի ասենք, որ իսկապես ժառանգականությունը մեծ դեր ու նշանակություն ունի եւ նաեւ իհարկե առողջ կենսակերպը։ Իշխան Փաստորեն, ինչ է ստացվում, մենք հետազոտությունները անցանք, առայժմ ամեն ինչ կարքին է եւ սրտի կողմից եւ վահանաձև գեղձի կողմից։ Իհարկե շատ ուրախ ենք, որ առայժմ կարքին է, բայց արդյունքները դեռ չենք ստացել վահանաձև գեղձի հորմոնների, իսկ սա նշանակում է, եթե արդյունքները մտահոգիչ լինեն, մեզ անհրաժեշտ կլինի նաեւ էնդոկրինոլոգի խորհրդատվություն։ Այսուհանդերձ, կարծում եմ ամենահիմնական խնդիրը քեզ համար ամենաառաջնային հարցը սրտխփոցի զգացողությունն էր, որը պարանոցում էր եւ այլն, մենք առաջին սրա պատասխանը չենք ստացել։ Չես կարծում, որ սա կարող ենք մենք իսկապես կապել քո կենսակերպի հետ, օրինակ, որոնք ես դու համարում չարաշահում քո կենսակերպում։ Ծխելը, վատքնելը, անդադ այդ վազվզոցը։ Համոզված եմ, քաղցած վիճակում բավականին հաճախ սուրճ ես խմում։ Միշտ։ Միշտ, եթե ոչ չարաշահում, ապա երբեմն նաև ալկոհոլ է լինում։ Դա։ Դե, կարծում եմ արդեն այստեղից ամեն ինչ պարզ է, թեև հնարավոր է նաև այլ ոլորտի հարց լինի, բայց սա արդեն ժամանակացույց կտա եւ մեր բժիշկը խորհուրդ կտա։ Այո։ Դե հիմա առաջնորդենք ըստ մեր հետազոտությունների պատասխանները, հիմա մեզ կբերեն պատասխանները եւ կբարձրանան բժիշկին։ Մինչև մեր մասնակցի հետազոտությունների արդյունքները պատրաստ լինեն, մենք կխոսենք ֆիզիկական ակտիվության հիմնական դերի մասին, ինչպես նաև կտանք հստակ ցուցումներ, թե ինչպես է անհրաժեշտ այն կազմակերպել։ Այսպես ուրեմն, ֆիզիկական ակտիվություն, ասվածը, դա կմախքային մկանների ցանկացած տեսակի շարժումն է էներգիայի ծախսով։ Իսկ սա նշանակում է, որ մենք ընդհանրապես պիտի առավելագույնս շարժում լինենք։ Հիշեք, շարժումը կյանք է։ Պետք է ասենք, որ հիմնականում ավելի առողջարար է լինում նստած այն ձևը, որը ստացվում է բուտ անկյունով։ Խոսքը այն մասին է, որ չի կարելի նստել առաջ հակված կամ ուղիղ դիրքով, քանզի մեծանրաբեռնվածությունը ողնաշարի վրա։ 6 ժամ անընդմեջ մեջ նստող մարդու մահացության ռիսկը 40%-ով մեծ է, քան 3 ժամ նստողին է, նույնիսկ եթե նա վարժանքներ է անում։ Անընդմեջ նստելուց յուրաքանչյուր րոպե 1 կիլոկալորիայով նվազում է կալորիաների այրումը։
2 ժամ անց լավ խոլեստերինը արյան մեջ պակասում է 20%-ով, 24 ժամ հետո ինսուլինի արդյունավետությունը պակասում է 24%-ով։ Ուստի անգամ օրեկան 30 րոպեանոց վարժանքները բավարար չեն, եթե ձեր աշխատանքը նստակյաց է։ Այլ կերպ ասած, ձեր աշխատանքը կազմակերպելիս պետք է ստեղծեք իրավիճակ, երբ աշխատանքային իրերը իրարից հեռու են գտնվում, որպեսզի պատճառ ունենաք անընդհատ վեր կենալ, վերցնելու դրանք։ Նաև սովորություն դարձրեք աստիճաններից օգտվելը, հեծանիվ վարելը, ավտոմեքենայից հնարավորինս քիչ օգտվելը, պարզ մարզանքներ անելը գրասենյակում, ընդմիջումների ժամանակ առավել ակտիվ լինելը, գոնե 15 րոպե քայլելը եւ իհարկե շատ ծիծաղել։ Ֆիզիկական ակտիվություն ասելով պետք է հասկանալ ամեն տեսակի շարժումները, խաղերը, աշխատանքը եւ ամենակարևորը թերևս ֆիզիկական նպատակաուղված վարժանքները, որոնք կարող են խիստ առողջարար ազդեցություն ունենալ ձեր առողջության վրա, սկսած լավ ինքնազգացողությունից ավարտած բազմաթիվ խնդիրների լուծման հարցով։ Ֆիզիկական նպատակաուղված վարժանքների բազմաթիվ տեսակներ կան, սակայն այդ բոլորը, այդ հոց բազմությունը բաժանվում է հիմնականում 2 խմբի՝ ուժայինի եւ աերոբիկ վարժությունների։ Աերոբիկ վարժանքները նպաստավոր են հոգեֆիզիկական առողջության համար եւ իրենցից ներկայացնում են սրտի աշխատանքի արագացմամբ եւ էներգիայի ծախսով ուղեկցվող միատիպ կրկնվող վարժանքների խումբ, օրինակ՝ լող, վազք, հատուկ ծրագրով աերոբիկ վարժանքներ եւ այլն։ Իսկ ուժայինները ծանրության բարձրացմամբ իրականացվող ֆիզիկական ակտիվության տեսակն է, որը եւս կարեւոր է, քանզի մկանային զանգվածի ավելացումը կարգավորում է նյութափոխանակությունը, սակայն պետք է հիշել, որ սրանք օգտակար են զուգորդման դեպքում։ Կարեւոր է բոլոր մկանային խմբերի ներգրավումը ժամանակի ընթացքում։ 3 ռիսկի գործոն սիրտանոթային հանցերի, որը պարզեցինք, դա վերաբերում է ամբողջ կյանքի հետագա կյանքի ռիսկերին։ Մենք պետք է դա նկատի ունենանք, որ եւ ժառանգականության իմաստով, ասենք ծնողների մոտ հիվանդության առկայությունը, սիրտանոթային հիվանդության եւ ձեր լարված կյանքը, որը երևի թե չեք կարող դրանից հրաժարվել, դա ձեր աշխատանքն է եւ նաեւ ծխելու գործոնը։ Չեմ կարծում, թե այս պահին մենք կարիք ունենք ինչ-որ դեղորայքային միջամտության խոլեստերինի հետ կապված սննդի ընդունումը, լավ կլինի, որ բաշխվի օրվա ընթացքում մի քիչ ավելի համաչափ, եթե դուք 2 անգամ մեծ քանակներով եք ուտում, դա եւ ծանրաբեռնվածություն է առաջացնում եւ նաեւ այն իմաստով, որ դուք երևի հաստատ ուտում եք 3 ուշամերին։ Հա, իհարկե։ Այսօր դուք իրոք սեզոնի իմաստով ունեք բոլոր հնարավորությունները դրանք ապահովել, ասենք հին հայկական մոտեցումները, կանաչին, պանիրը, չէ, մենք ունենք այդ լավաշը, որոնք իսկապես լավագույն fast food-ն են։ Հուսափեք բոլոր տեսակի շերտավոր խմորից միանշանակ և դուք եւ ձեր ընտանիքի, ինձ ասում են նման խորհուրդներ ձեզ արդեն հայրիկի հիվանդության հետ կապված երևի բժիշկները տվել են եւ պետք է ակնկալել, որ ձեր տանը արդեն բոլորը սնվում են ճիշտ։ Գիտեք, մեզանում միֆեր կան հիմա էլ, որ եթե խոլեստերինը բարձր է, պետք է սահմանապակել մսի ձվի ընդունումը։ Ես դա նույնպես ուզում եմ ասել, որ նման մոտեցում պետք չի այս պահին ցուցաբերել, որովհետեւ դրանց մեջ կան շատ արժեքավոր վիտամիններ, որոնք մեզ շատ անհրաժեշտ են, հատկապես մեր նյարդային համակարգի առողջության համար, դա վիտամին B12-ն է երևի։ Հացամթերքներից նույնպես պետք չի հրաժարվել, դա ամեն ինչ բալանսավորված պետք է որ ընդունվի։ Նույնը նաև ֆիզիկական ակտիվության վերաբերյալ, կան ցուցումներ առողջապահական կազմակերպությունների կողմից, որ նախ անհրաժեշտ է շաբաթական գումարային առնվազն 150 րոպե չափավոր ֆիզիկական ակտիվություն եւ 75 րոպե ինտենսիվ ֆիզիկական ակտիվություն։ Նույնպիսի պահանջներ կա 65 տարեկանից բարձր մարդկանց համար, դա այդքան էլ շատ չի։ Ցանկալի է, որ սա լինի նվազագույն, այսինքն շատ ավելին է ցուցումները 300 րոպե եւ 1.5 ժամ ինտենսիվ ֆիզիկական ակտիվության։ Հասարակ մի այդպիսի մեթոդ կա չափման, եթե դուք կարող եք զրուցակցել այդ ընթացքում, օրինակ իրականացնում եք չափավոր ֆիզիկական ակտիվություն, եթե դուք կատարեք իսկական ինտենսիվ ֆիզիկական ակտիվություն, այդ ժամանակ երևի խոսելը նույնպես դժվարացած կլինի։ Մեր օրգանիզմի ճարպի իրացնող օրգանը, դա մեր մկաններն են, այսինքն եթե մենք պարզապես 2 ժամ անշարժ նստենք, մեր արյունը արդեն հագնում է ճարպերով, որտեղ մկանները չեն աշխատում եւ չեն ծախսում։ Նույնը վերաբերում է նաեւ այն մարդկանց, որոնք առհասարակ ֆիզիկապես ակտիվ չեն եւ նրանց մոտ մկանային թույլ զանգված կա։ Ապագայի համար դա կարեւոր է նաեւ մեր ոսկրերի կայունության համար։ Նույն հատկապես կանանց եմ ես դա ուզում ասել, որտեղ մեր ազգի կանայք ավելի հակում ունեն օստեոպորոզ կոչվող հիվանդության զարգացման ռիսկին։
Քաջ առողջության համար մեզանից յուրաքանչյուրին անհրաժեշտ է շաբաթական 5 օրերի ընթացքում 30-ական րոպե տևողությամբ չափավոր ֆիզիկական ակտիվություն կամ 3 եւ ավելի օրերի ընթացքում 20 րոպե տևողությամբ ֆիզիկական ինտենսիվ ակտիվություն։ Այս ամենը ասում ենք այն նպատակով, որպեսզի դուք առավելագույնս պատրաստ լինեք անցնելու ֆիզիկական ծանրաբեռնվածություն։ Իսկ խոսքը հիմնականում այն մասին է, որ ֆիզիկական գերծանրաբեռնվածությունը ցուցված է ժամը 17-ից 19-ի սահմաններում, երբ օրգանիզմը եւ մկանները առավելագույնս են պատրաստ դրան։ 2 օրից ավելի չի կարելի ինտմիջումներ տալ ֆիզիկական պարապմունքների ժամանակ, քանզի այս պարագայում բարելավված նյութափոխանակության ֆոնը կարող է հետաճի ենթարկվել։ Իսկ սա նշանակում է, որ 2 օրը մեկ անպայման պետք է կրկնել ֆիզիկական ակտիվությունը։ Նաև շատ կարևոր է ֆիզիկական ակտիվության տևողությունը։ Ցուցված է ընդհանրապես ավելացնել տևողությունը յուրաքանչյուր անգամ 10 րոպեով, եթե արդեն նախկին բաժանքը կատարում եք առանձնակի ջիգերի։ Իսկ բոլոր այն կանաց, ովքեր ցանկանում են նիհարել, պիտի ասեմ, որ դուք հատկապես պիտի ձեր ֆիզիկական ակտիվության մեջ ընդգրկեք ազդրի մկանները, քանզի դրանք առավելագույնս են ծախսում կալորիաներ։ Շատ կարևոր է հավասարակշռված ֆիզիկական ակտիվությունը սրտանոթային, ոսկրամկանային համակարգերի, նյութափոխանակության, մտավոր զարգացման, քրոնիկ հիվանդությունների եւ դեպրեսիայի հաղթահարման համար։ Ինչ վերաբերում է առողջ կենսակերպի հիմնական բաղադրիչներից մյուսին՝ սննդակարգին, պիտի ասեմ, որ այն եւս պիտի լինի առողջարար։ Խոսքն այն մասին է, որ այն պիտի լինի բազմատեսակ, հավասարակշռված, օրական 3-ից 4 անգամից ոչ պակաս, եւ իհարկե պետք է սննդակարգում շատ լինեն մրգերն ու բանջարեղենը։ Նվազագույնը հարկավոր է օգտագործել օրական 5 տեսակի միրգ կամ բանջարեղեն։ Օգտագործեք ցածր յուղայնությամբ սննդամթերք, մասնավորապես կատնամթերք, սահմանափակեք կենդանական ճարպը, առավելապես օգտվելով բուսական ծակման սննդից, բուսական յուղից։ Անպայման նվազեցրեք կերակրի աղի քանակը, օրեկան օգտագործեք 1 թեյի գտալ աղի յոդացված տեսակը ընդհանուր առմամբ, իսկ առողջարար սնունդը լինում է եփած, շոգեխաշած կամ խորոված տեսքով եւ ոչ ամենևին տապակած, ընդ որում ցանկացած տեսակի տապակած սննդի։ Սննդում օգտվեք միայն ֆաստֆուդի 5 հայկական տեսակներից 5 հայկական չափավորությամբ։ Նախապատվությունը պետք է տալ հացահատիկային բույսերին, դեղին բրինձին, չմշակված ցորենից պատրաստված մակարոնեղենին։ Կարմիր միսը, տավարի, խոզի եւ ոչխարի հարկավոր է փոխարինել սպիտակ մսամթերքով, ծկնամսով, թռչնամսով կամ մսի ճարպազուրկ տեսակներով, նաեւ լոբազգիներով եւ հավկիթով։ Հարկավոր է նաեւ սահմանափակել դյուրամարս շաքար պարունակող սննդամթերքը, այսինքն քաղցրավենիքը, հրուշակեղենը, պաղպաղակը եւ գազավորված քաղցրընկելիքները։ Սննդակարգից պետք է բացառել մարգարինը, ցանկացած տեսակի հիդրոգենիզացված յուղը, թեև այն բուսական հիմքով է։ Այն իսկապես խոլեստերին չի պարունակում, այսուհանդերձ խաթարում է ճարպային նյութափոխանակությունը։ Խոսքն այն մասին է, որ խախտվում է լավ եւ վատ խոլեստերինի հավասարակշռությունը։ Խոլեստերինի 80% արտադրվում է օրգանիզմում եւ այն ամենևին կապ չունի սննդի հետ ընդունված խոլեստերինի հետ։ Փաստացի, հերկվեցին բոլոր հնարավոր հիվանդությունները, բայց իշխարից պահանջվում է կանխարգելիչ միջոցառումների նախաձեռնում, ուսապելու սրտանոթային աղտերից ու դրա բարդություններից, այլ կերպ ասած ձեզ քաջ ծանոթ ինֆարկտից։ Վտանգավոր սրտանոթային հիվանդությունը սովորաբար սկսվում է դրսևորվել 40 տարեկանից հետո, սակայն լրակյաց պրոցեսը սկսվում է շատ ավելի վաղ տարիքում, երբ սովորաբար բժշկի չեն դիմում։ Սա հենց այն դեպքերից է, որ ժամանակին կատարված միջամտությունը կարող է երաշխավորել արդյունավետությունը։ Ռիսկի գործոնները կարելի է շտկել կենսակերպի փոփոխության միջոցով, քնի և ակտիվ գործունեության, ռեժիմի կարգավորման, սննդի ընդունման կարգավորում, բավարար քանակով և բալանսավորված ֆիզիկական ակտիվության, ընտանիքի անդամների ներգրավվածության և հարատև արդյունավետության նպատակով, ընտանիքում առողջ ապրելակերպի հիմունքների սերմնավորումով։ Մեր բժշկի գնահատմամբ իշխանը այս պահին կարիք չունի դեղորայքային բուժման, իսկ կենսակերպի վերոնշյալ կանոնների պահպանման 2 ամսվա ծրագրից հետո մենք կրկին կհանդիպենք մեր բժշկին և կգնահատենք արդյունավետությունը, ինչպես նաև կվերահսկենք նրա ինքնազգացողության ընթացքը։ Ինչ առաջ դուրս եկանք արդեն բժշկի մոտից, Բարք Աստծո, բոլոր հետազոտությունների պատասխանները նորմալ էին ընկել, իհարկե մի քիչ խոլեստերինի հետ կապված խնդիր կար, բայց ինչպես բժիշկը նշեց, դա չէր կարող պատճառ լինել իմ անհանգստություններին, նրան ինչ ինձ անհանգստացնում է։ Իհարկե կհետևեմ բժշկի խորհուրդներին, այս 2 ամիսը ես կփորձեմ ապրել այնպես, ինչպես որ նա խորհուրդ տվեց, ուսամ արդյունքը ևս դրական կլինի եւ անպայման այսօրվանից երևի մտածեմ արդեն ծխելը թողնելու մասին։ Ամեն դեպքում մի փոքր վախենալու էր հարգելի գալ բժշկի մեծ ընդմիջումից հետո, բայց Բարք Աստծո ինձ մոտ ամեն ինչ նորմալ էր եւ իհարկե ես բոլոր այդ խորհուրդները, բոլոր այդ բարի խոսքերը, որ բժիշկին ասեց ու խորհուրդ տվեց, թե ինչպես պետք է ապրել, ես
միանշանակ կիրառեմ նաև, փորձեմ կիրառել նաև իմ ընտանիքում, իմ ընտանիքի անդամների հետ, որպեսզի մենք բոլորս լինենք առողջ, ինչներ եւ ձեզ եմ ցանկանում։ Հարգելիներս, ձեր առողջության պահպանման եւ վերականգնման համար ամենևին էլ հարկավոր չէ յուրաքանչյուր անգամ հորինել հեծանիվ։ Ընդամենը կարելի է վստահել մարդկության դարերի փորձին եւ գիտության միաձուլմանը։ Ահա այսքան այսօրվա համար։ Շնորհակալություն եմ հայտնում Slicing Studio գեղեցկության սրահին եւ հատկապես ստիլիստ Լիդային։ Հարգելիներս, իսկ մեզ կարող եք եթերում սպասել հաջորդ շաբաթ նույն օրը, նույն ժամին, կիրակի օրերին եւ իհարկե չորեքշաբթի օրերին։ Նաև պիտի ասեմ, որ մեզ էլ կարող եք գրել arogchutyun@gmail.com էլեկտրոնային հասցեին կամ զանգահարել 055-0986-27 հեռախոսահամարով։ Այսքանը, պահպանեք ձեր առողջությունը։ Ցտեսություն։ Ծրագրին աջակցում է Slicing Studio-ն։ Հեռախոս 010-50-2015։ Շնորհակալություն ենք հայտնում Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանին եւ համալսարանական կլինիկաներին հաղորդման նկարահանումներին աջակցելու համար։